Տիկին Կյուրեղյան, որ ասացիք բռնապետիկի կապրիզով ընտրություններ են խմբագրվել, իսկ նկատում եք Ռոբերտ Քոչարյանը ինչ-որ կապրիզներ ա ունեցել ընտրությունների հետ կապված, տեղյակ չեմ։ Տիկին Կյուրեղյան, տեղից մի արձագանքեք։ Տիկին Կյուրեղյան, լռեք եւ տեղից մի արձագանքեք։ Խմբակցությունը, ձեր բռնապետիկը, տենց չգիտեմ։ Տիկին Կյուրեղյան, մի վայրկյան, պարոն Ալեքսյան, ներողություն, ձեր ժամանակը հիմա կվերականգնեն։ Տիկին Կյուրեղյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում։ Չգիտեմ, հիմա ինչ եք որոշել գաք այս ամբիոնից Ռոբերտ Քոչարյանին բռնապետիկ անվանել, հատկապես որ մենք նրա կապրիզներին էլ այդքան առանձնապես ծանոթ չէինք, տիկին Կյուրեղյան։ Տիկին Կյուրեղյան, լռեք։ Տիկին Մինասյան, դուք էլ լռեք։ Շարունակեք, պարոն Ալեքսյան։ Վերականգնեք, պարոն Ալեքսյան։ Ամեն դեպքում ես պարոն Ռոբերտ Քոչարյանին այդ անունով չեմ դիմում այստեղից, դուք դիմեցիք, ուզում եի ուղղակի հասկանալ, էլի, տիկին Կյուրեղյան։ Թեթև տարեք, հիմա եկաք ասեցիք, ինչ եք նեղանում էլ։ Ինչ վերաբերվում է խոստումներ կատարել ու չկատարելուն որպես այդպիսին, սիրելի քաղաքացիներ, ես ուզում եմ մի շատ կարևոր խոստման կատարման մասին խոսել ձեր հետ։ Վերջերս ներդրվեց առողջապահության համընդհանուր ապահովագրությունը, որը մեր թոշակառուների համար կլինի անվճար։ Այն նույն թոշակառուների համար, որոնց, օրինակ, Դաշնակցությունը Հանրապետականը, որը հերոսաբար էլի լքեց դահլիճը, 2018 թվականին որպես նվազագույն կենսաթոշակ տալիս էին 16,000 դրամ, տալիս էին զրո առողջապահական ապահովագրություն ու ասում էին գնացեք ապրեք։ Սիրելի երեխաներ, որ հիմա նայում եք, օրինակ, 16,000 դրամը ձեր քանի օրվա բուֆետի փողն է, մեկ ամսվա ենթադրում եմ, կամ լավ, այդ վատ դեպքում եմ ասում, տենց մի երեխեքից մեկը ցույց է տալի 6, 7, 5, տենց թվեր ա ցույց տալի երեխեքից մեկը։ Դուք այդ գումարը տալիս էիք թոշակառուին որպես մեկ ամսվա թոշակ, դուք 16,000 դրամը, դուք 16,000 դրամը տալիս էիք թոշակառուին, ասում էիք գնա ապրի, ավելի ճիշտ ասում էիք գնա մահացի, որտեվ 16,000 դրամ առանց առողջապահական ապահովագրության շատ դժվար է պատկերացնել, թե ոնց է հնարավոր ապրել։ Մենք այդ թոշակը, որի մասին դուք այդքան խոսում եք, 16,000 դրամից դարձրել ենք 20% հետ վճարը ներառյալ 43,000 դրամ։ Կասեք իհարկե գնա, չգնա, եթե չեմ սխալվում 9,000 դրամ ա եղել, որպես այդպիսին։ Ճիշտ չեմ հասկանում։ Մոտավորապես այդ հաշվարկով այդքան ա տեղի եղել։ Ժողովուրդ ջան, ցանկացած պայմաններով եռակի 300% գնաճ չի եղել Հայաստանի Հանրապետությունում նվազագույն զամբյուղի։ Պարոն Խաչատրյան, չի եղել 300% աճ։ Մոտ 3 անգամ բարձրացել է թոշակը, բայց 300% գնաճ չի եղել Հայաստանի Հանրապետությունում։ Հա, ընդունեցիք, ինչ լավ ընդունեցիք, փառք Աստծո։ 300% գնաճ ա եղել Հայաստանում։ Շատ լավ, շատ լավ, եղավ, եղավ, պարոն Խաչատրյան։ Ինչևէ, սիրելի քաղաքացիներ, 16,000 դրամ չնչին թոշակից թոշակը դարձել է 43,000 դրամ, որը երազանքի թոշակ չի, որի համար ես ներողություն եմ խնդրում ձեզնից։ Ես կարծում եմ, որ ձեր թոշակը շատ ավելի պիտի բարձր լինի ու շատ ավելի պիտի բարձրանա։ Բայց մենք կարողացել ենք 6 տարվա, 7 տարվա ընթացքում որպես այդպիսին այդ թոշակը բարձրացնել 27,000 դրամով։ Գիտեք, 6 տարվա ընթացքում նախկին իշխանությունը քանի դրամով է բարձրացրած եղել թոշակը 12-ից 18 թվականներին նվազագույն։ Գիտեք, պարոն Խաչատրյան, 3000։ 3։ 12 թվին եղել է 13,000 դրամ եւ 18 թվականին դարձել է, պարոն Խաչատրյան, 16,000 դրամ։ 6 տարի ամբողջ կառավարություն, պատկերացնում եք, Սերժ Սարգսյանը, Դաշնակցությունը, տենց փայլուն երկու քաղաքական տիտանները գլուխ գլխի են տվել ու ծնել են 3000 դրամի կենսաթոշակի աճ նվազագույն որպես այդպիսին։ Մենք այդ նույն ժամանակահատվածում բարձրացրել ենք թոշակը 27,000 դրամով ու մեր թոշակառուներին տվել ենք անվճար առողջապահական ապահովագրություն։ Ես նորից ասում եմ, որ սա բնականաբար բավարար չի, սիրելի թոշակառուներ։ Բնականաբար ձեր թոշակը պիտի շարունակաբար բարձրանա։ Բայց դա ապահովել կարող է մենակ այն իշխանությունը, որը արդեն ցույց է տվել, որ 6 տարում կարողանում է 27,000 թոշակ ավելացնի, ոչ թե 3000 ավելացնի։ Տիկին Կյուրեղյան, լուռ նստած լսում եք, բա տեղից ընդհատեք, ասեք տենց չի, տենց չի, ինչի՞ չեք ընդհատում։ Գուցե որովհետև չեք կարող ասել, որ տենց չի։ Արմենուհի Ղազարյան։ Լավ, սիրելիներս, դադարեցրեք այս ամեն ինչը։ Տիկին Կյուրեղյան, դուք ուշացաք, ընդհատելուց Տիկին Կյուրեղյան, ուշացել եք, պիտի Ալեքսյանին ընդհատեիք։ Ես քո չեմ, ես քեզ եմ, քո ձեր եմ, բայց քո չեմ, ես ձեր ընկերը չեմ, Տիկին Կյուրեղյան։ Երեխաներից գոնե ամաչեք։ Դե որ հետաքրքրացնեմ մեր, բայց չհետաքրքրացնեմ մեր նիստը։ Տիկին Ղազարյան, համեցեք։